Հայաստանի Հանրապետության առողջապահության նախարարությունը, Հայկական ակնաբուժության նախագիծը, Յուքոմ ընկերությունը և համաշխարհային շաքարախտի հիմնադրամը մարտ մայիս ամիսներին Կոտայքի մարզում իրականացնելու են աչքի անվճար զննումներ և վիրահատություններ։ Ստուգման հրավիրվում են բոլորը, հատկապես շաքարային դիաբետ ունեցողները և 35-ից 68 տարեկան այն անձինք, ովքեր ախտորոշվել են որպես շաքարախտի ռիսկային խմբում գտնվողներ։ Տեսողությունն անվճար ստուգելու համար քաղաքային համայնքների բնակիչները պետք է դիմեն իրենց տարածքային ակնաբույժին։ Գյուղերի բնակիչների համար իրենց բնակավայրերում կկազմակերպվեն ակնային զննումներ ըստ հաստատված ժամանակացույցի։ Աչքերի բուժման կամ վիրահատության անհրաժեշտության դեպքում հիվանդները կուղեգրվեն աչքի շարժական հիվանդանոց, որը կկայանի Աբովյանում, Եղվարդում և Հրազդանում։ Մանրամասների համար դիմեք մարզպետարան կամ բնակավայրի առողջության կենտրոն և հետևեք փակցված հայտարարություններին։ Լույս հայ աչքերին։